Բարի ողջույն ժողովուրդ, ես երկու օր եթեր դուրս չեկա տեխնիկական վրիպումներ, ինչպես ասում են, հիմա ժամանակ չունենք, կարակ ասենք, այսօր Լուսինը կույսում 20 օր եկա, շատ լուրջ օր է, որովհետև խորհրդանիշը արծիվն է, բոլոր գերբերի վրա արծիվը կա, մեր արծիվը արդեն ոնց որ մի քիչ թարմացել է, ավելի երիտասարդացել է, թե չառաջ շատ ծեր էր, Են առույցի հետ ահագին ծերեր, քյավթարած միշտ ասում էր քյավթար առույցը, երբ որ առույց ատամներ կսարկվի Հայաստանի ժողովուրդը կլավանա։ Խորհրդանիշը արծիվն է, կոկորտուլոսի պոչով, զինանշանների վրա արծիվը կա և դա զուր չի, որտև ինքը լուրջ օր է իրանից ներկայացնում, հոգևոր զարգացումների տատանողության հաղթահարման օր է, հոգևոր զարգացում, հոգևոր կաղապար, ամեն ինչը հոգևոր, որտև 26 թվականը, քանի որ թիվը մեկն է, ամեն մարդ իր ես ինքնուրույն պետք է աշխատի ու ապրի, կհաղթեն միայն այն հաղթիկ, որտեղ բավականին անսպասելի բաներ ասպասում ամբողջ աշխարհով, մեկ հոգևոր զարգացում է պետք, մի քիչ հենց այսօր տրված է հոգևոր գրականություն կարդացեք և հոգևորը եկեղեցու հետ մի շփոթեք, դրանք տարբեր բաներ են, իրականությունը պետք է ընդունեն, բոլորի մեջ այդ կա այդ եսն է, այդ իրավունքն է, զոհի վիճակից դուրս եկեք արդեն, հերիք է զոհ լինեք Մսեղեն ուտել այսօր խստի վարգելվում է, տեսողությունը լարել հարկավոր չի, լավ է տնային գործերով սպաղվել, եթե հողամաս կա հողամասով, եթե չէ ծաղիկները ձեր տանը որ ունեք ծաղիկները, ծաղիկներին հետևեք ու խնամեք, հարկավոր չի ավելորդ էներգիա, բանեսներ և այսօր էքստրասենսները հարկավոր չի իրանց գործողությունը, որտև սխալ էներգիա գնա, ավելի լավ վերսման օր է։ Լուսինն այսօր կույսում, զսպվածություն, ինչքան լուսինը որ նշանում լինում է, ես խնդրում եմ ուշադիր եղեք, որտեղ դա շատ կարևոր է։ Լուսինը բոլորիս վրա նազդում է 2-3 օր նույն կենդանակերպում է լինում։ Ու մի թռուցիկ նայեք, մատներ արանքով մի նայեք, որտեղ դա լուրջ բան է։ Սսվածություն, մտքերի կենտրոնացում, հստակեցրեք ձեր մտքերը, կարգ ու կանոն հաստատեք ամեն օր, հոգ տարեք ձեր առողջության մասին, քննադատություններից և ինքները ձեզ և ուժերին հեռու կացեք, և ես ինչ խոսում եմ, սա քննադատություն չի, սա ուղղություն է, լավ հասկացեք, տարբերություն տրեք, ֆինանսների դասավորում տրեք, մտածեք գումարդ որտեղ եք ծախսելու և ինչի համար և ինչքան որպեսզի սխալ բաներ հետո չլինեն, համբերություն բոլոր հետ։